Հայկական առաջին ինտերակտիվ հեքիաթը Ղազարոս Աղայանի Անահիտն էր մեր օրերում, հեքիաթի հերոսները գրքի էջերից անցել են պլանշետային համակարգչի էկրան։ Ծրագրավորող Վահրամ Գևորգյանը որոշել է տեխնոլոգիաների լեզվով պատմել իր մանկության ամենասիրելի հեքիաթը։ Ես չէի տեսել հայկական նման պրոյեկտ կամ ինտերակտիվ գիրք, և գաղափարը առաջացավ ուսումնասիրելով, տեսնելով նման հեքիաթների անհրաժեշտությունը։ Ինտերակտիվ ծրագիրը ստեղծել են հայր ու որդի բոլոր կերպարների հեղինակը տան ավակն է։ Հեքիաթի հերոսն էլ իր երկրորդ գործով է կարողանում հասնել բարու հաղթանակին։ Դա շատ կարևոր է, որ մարդ անկախ ամենից իր հարստություններից միշտ տիրապետի երկրորդ մասնագիտության։ Էլեկտրոնային հեքիաթի գույներում ազգային կոլորիտն է, թագավորի հյուրերը քոչարի են պարում, իսկ փրկարար գորգը ավանդական գորգագործության նմուշ է։ Ի տարբերություն հեքիաթի բնօրինակին, այս տարբերակում Անահիտը տեսնելով քրմապետի բերած գորգը, որը հենց Անահիտ տեսակի գորգներ, հասկանում են, որ վաճագանը գերության մեջ է և գնում է օգնության։ Հեքիաթի էլեկտրոնային վերապրումը հեշտ չէր, դժվար էր, հատկապես 150 ինտերակտիվ մասնիկներով կերպար ու կադր ստեղծելը։ Մարդկանց հետ արկրել է և ցանկանում են տեսնել Android-ի համար նույնպես։ Դա ապագա պլանների մեջ է։ Հեքիաթի վերջում, ինչպես միշտ, 3 հնձոր է ընկնում, բայց ծրագրի հեղինակն ասում է, այսքանով չի ավարտվում, այս մեկը երաշտությամբ էր, առաջիկայում կպատրաստեն նաև ձայնով տարբերակը։ Արսեն Դումանյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։